Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը հոկտեմբերի 29-ին ընդունել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի իմքայլը խմբակցության պատգամավորներին, ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի գլխավորությամբ։ Երկրի ղեկավարը տեղեկացրել է ադրբեջանա-թուրքական ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակի մասին և նշել, որ այն ծավալապաշտական նկարտումները, որոնք ունեն ադրբեջանի գործող իշխանությունները, պետք է անպայման քաղաքական գնահատական ստանան։ Անդրադառնալով ռազմաճակատում տիրող դրությանը, նախագահը ընդգծել է, որ առաջնակցի ողջ երկայնքով ռազմագործողությունները ինտենսիվ կերպով շարունակվում են, ընդ որում առավել ծանր մարտերն ընթանում են Քաշաթաղի շրջանի իշխանաձոր, Կովսական և Միջնավան համայնքների տարածքներում։ Իր հերթին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը նշել է, որ Հայաստանի Հանրապետությունը բոլոր հնարավոր միջոցներով կանգնած է Արցախի կողքին և որպես Արցախի անվտանգության երաշխավոր իրականացրել և իրականացնելու է դրանից բխող յուրաքանչյուր անհրաժեշտ գործողություն։